Մենք բոլորս ձեր հետ ծանր գիշեր ենք ապրել։ Ես չեմ ուզում գույները խտացնել, բայց իրականությունը այն է։ Լռում են բոլոր նրանք, ովքեր պարտավոր են խոսել։ Այսօր մարդը խոսում է եւ ասում արդարանում է, այնպես ինչպես մանկլավիկը կարդարանա իր տիրոջ առաջ, թե օգոստոսից հայկական բանակ Արցախում չի եղել։ Անմոթանի խոստովանություն է սա։ Սա ազգի Ha. Lap kokti çubuk.